Եթե հիշում եք, ես տարվա սկզբին կամ նույնիսկ անցած տարվա վերջին վստահեցնում էի կամ հավատում էի, որ տնտեսական աճելն է երկնիշ և տեսնում եք, որ արդեն վերջի մի երկու շաբաթվա ընթացքում համարյա բոլոր միջազգային ֆինանսական կազմակերպությունները, կենտրոնական բանկը և արդեն նաև կառավարությունը ճշգրտել են իրենց կանխատեսումները, էապես բարձրացնելով այն, ես կարծում եմ, որ սա շատ լավ նշան է և պետք է բիզնեսը հասկանա, որ ընդհանուր շուկայի նկատմամբ կամ տնտեսության նկատմամբ կանխատեսումները բավականին դրական են և օգտագործեն այս հնարավորությունները, ընդլայնելու իրանց ներդրումները, ընդլայնելու իրանց գործունեությունը։ Կարծում եմ, որ էլի ես 6% տնտեսական աճը աճի կանխատեսումը բավական կոնսերվատիվ է, պահպանողական է և ստեղության մենք հիմա գնում ենք այն ճանապարհով, որ իմ մտքում կար և մեր հաշվարկներում կար և տարին երկնիշ տնտեսական աճի մակարդակով փակելու միտքը և պլանը մնում է ուժի մեջ։